Անտարես Հոլդինգի նախագահ Արմեն Մարտիրոսյանն է այս պահին մեր հյուրը։ Բարև ձեզ, պարոն Մարտիրոսյան, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Մենք այսօր խոսելու ենք մշակույթ, քաղաքականություն, գեղեցիկ, այսպես ասած, գուցե մի քիչ մոռացված թեմաների շուրջ, բայց կխնդրեի զրույցը սկսենք այն քաղաքական կամ քաղաքացիական մշակույթից, որ այսօր ձևավորվել է մեր իրականությունում, և մասնավորապես կուզեի ձեր ուշադրությունը հրավիրել երեք Երևանի ավականու նիստի ժամանակ տեղի ունեցածին։ Դա մշակույթ է, այլ դրա բացակայություն է, թե ինչ է, ձեր արձագանքը խնդրում եմ։ Դա մշակույթի բացակայություն է, և չլինել հանդուրժող քաղաքական ակցիային, սա նույնպես մշակույթի բացակայություն է, չի ձևավորվել մեզ մոտ հանդուրժողականությունը։ Պատճառները դպրոցում, մանկապարտեզում, մինչ այդ փնտրենք։ Կարելի նաև ասել, որ այսօր մարդիկ այնքան են հեռվացել արվեստից, քաղաքականությունից, որ այդ արժեքներով այլևս իրենք չեն ապրում։ Դրա համար այն, ինչ որ տեղի ունեցավ երեք, կնոջ ծեց, հայհոյանքներ, հետո հրաժարվել այդ ամեն ինչից, նաև դրա հետևանքն է, որ մարդիկ ժամանակին չեն կարդացել գեղեցիկ հեքիաթներ, հետո պատանեկության ընթացքում հետաքրքիր պատմություններ, միջազգային և ինչու միայն միջազգային, հայկական քաղաքականություն, թատրոն չեն հաճախում, օպերա չեն լսում։ Նրանց հեքիաթը կիսատ է մնացել, գործը չդարձավ թագուհի։ Լավ, անդրադառնանք մեր արդեն գրական հարցերին։ Ամսի 19-ին Հովհաննես Թումանյանի ծննդյան օրը, արդեն վերջին 8, եթե չեմ սխալվում, եթե ոչ ավելին, տարիների ընթացքում դարձել է մի նոր մշակույթ է մեզանում ձևավորվում՝ գիրք նվիրելու տոն։ Այդպես են համարեն դեպս մարդիկ իրար մեջ այդ տոնը անվանում։ Վերջերս ես ձեր հարցազրույցներից մեկն էի կարդում, որտեղ դուք շատ այսպես ցավով նշում էիք, որ Հայաստանում տարեկան միջինը 48 գեղարվեստական գիրք է վաճառվում, երևի դա տարվատվյալ է, աճում են 74 միջինը։ Ահա, կրկնապատվեր է թիվը։ Կարելի ասել, որ այդ գիրքերը գնվում են հենց փետրվարի 19-ին։ Մի մասը գնվում է փետրվարի 19-ին, այդպես չի, որ մենակ փետրվարի 19-ին ինչ որ աճ կա, աշխուժություն կա։ Ես կարծում եմ աշխուժությունը ընթերցման օլիմպիադան անցկացնելու հետևանքն է։ Դպրոցներում 6-րդ դասարանցիները փետրվարի 19-ին կմեկնարկի օլիմպիադան և կավարտվի մայիսի վերջում, վերջին օրերին։ Սա միակ օլիմպիադան է աշխարհում, որը անցկացնում մասնավոր ընկերությունը հանրային պետական դպրոցներում, և շնորհակալություն նախարարությանը, կրթության, որ մեզ աջակցում է այս պրոցեսում, շնորհակալություն դասարանայինի։ Ռոգոնի այդպես կարդում են երեխաները, այդ մշակույթը ձևավորվում է նրանց մոտ կարդալու։ Եվ այստեղ ոչ միայն կարդալու մասին է խոսքը, այլ դասարանային փուլից միջև հանրապետական հանդիսատեսը, ես մասնակցի մասին չեմ ասում, հանդիսատեսը լսում է մոտ 1000 գրքի ներկայացում։ Ինչ գրքեր են հիմնականում վաճառում, այսպես ասենք, ինչն է այսօր հետաքրքիր մեր երիտասարդներին և ոչ միայն ընթերցել։ Մեր ամենավաճառվողներն են, այսինքն գրքեր, որոնք որ իրենց ծախսը փակել են, երեքն են, 800 անունից երեքն են։ Ջորջ Օրվել «Անասնաֆերմա», Ջորջ Օրվել 1984 և «Փոքրիկ իշխանը»։ Մնացած գրքերը կամաց-կամաց մոտենում են, կամ կամաց-կամաց մի քիչ դանդաղ մոտենում են այդ նշաձողին, որ ծախսերը ծածկեն։ Հույն Զորբան է հիմա պոպուլյար, Միշել Վելբեքն է պոպուլյար, երկու գիրք ունենք, տարական մասնիկները, Նոբելյան մրցանակակիրներ շարքն է պոպուլյար, արգելված գրքերը, նոր կոմպլիմենտներ էի լսում արգելված գրքեր շարքի հետ կապված։ Եվ իհարկե մենք շատ մեծ ուշադրություն ենք դարձնում ժամանակակից հայաստանցի գրողներին, որպեսզի նրանց ստեղծագործությունները նույնպես հանրահռչակվեն։ Այսօր, երբ որ խոսում ես քաղաքագետների հետ կամ ավելի ավագ սերնդի ներկայացուցիչների հետ, երբ որ փորձում ես կարծիք նրանցից խնդրել, ոչ եթերի համար, այսպես սովորական զրույցներում շատերն ասում են, որ այսօր հայ արդի քաղաքականության մեջ
չկա այդ ինչպեսը, որտեղ ինչի մասին գուցե այնքան է գրվել, որ բոլորս գիտենք ինչը, այդ ինչպեսի մոտեցումները այդքան էլ լավ չեն։ Դուք շատ ծանոթ եք այս։ Ես կարծում եմ նրանք Արմեն Հայաստանցի, Հովանես Թեգբյոզյան, Արնավազն չեն կարդացել, Գուրգեն Խանջյան չեն կարդացել։ Հետո ես նկատեցի, որ վերջերս նոր անուններ դուք շրջանառեցի, Կարամ, Ավետիս, Երվանդ, Վարդանյան, չեմ ազգանուն տղայի։ Մենք տարին հրատարակում ենք 150 մեր ռիսկով հրատարակած գիրք, այս տարի ուզում ենք 200 անցնենք, այդ եւ օրու մեջ մի գիրք է լույս տեսնում, ներերություն, եթե ես մեր գիրքերի մասին ամենից չիմանամ։ Լավ, ժամանակին, ահա։ Բայց Արամ Ավետիսը ամենա վաճառողներից մեկն է։ Ասում եք, որ ճահճանված սովետական միությունում ավելի շատ էին կարդում, այլի ձեր խոսքերից եկան, այսօրվա Հայաստանում անկախ։ Ես իհարկե շատ քիչ ժամանակ եմ ապրել սովետական միությունում, բայց իմ հիշողության մեջ, ճիշտն ասած, ոչ թե կարդացած մարդիկ են այդպես մնացել, այլ այն հարուստ գրադարանները, որ ասենք բալզակներ դուրս գալիս, 10 հատ օր առնում էին, շարում էին բալզակի, այսպես ասած։ Բայց Հարևանի երեխան միևնույնն է գալիս կարդում։ Հարևանի երեխան գալիս կարդում։ Կարող է այդ ընտանիքի հետ կներ։ Բայց հիմա այն ժամանակ մենք ասում էինք քաղկենի, բայց հիմա գիտ չունեցողն է քաղկենի, չափանիշները փոխվել են։ Այդ ընտանիքը միգուցե չկարդար, կամ երեխաներից մեկը կարդար, կամ հարևանը գար ուշադրություն դարձներ, հենց այդ ընտանիքը սկսեր կարդալ։ Գիրքը պիտի լինի առկա, որ նրան կարդան։ Այսօր մեր ամենամեծ խնդիրը ընթերցանության պակասի, որ գրադարաններում գիրք չկան, եւ մեկ էլ ուղեկցող չկա, այդ չափանիշը տվող չկա, մենտոր չկա, գրադարանավարը կամ այսօր բլոգեր ենք կոչում, հա, այդ մարդուն, ով կարծիք է ձևավորում, նրան գրադարանավարին չեն վերաբերվում բլոգերի հարգանքը չունի նա։ Եվ ցավոք, միգուցե ինքն էլ է մեղավոր, որ գիտելիքները հին են, սովետական են, չի աշխատում իր վրա։ Բայց այս պետական ցավը ամենացածր աշխատավարձը այսօր ցավոք Հայաստանում գրադարանավարի աշխատավարձն է։ Մենք էսպես ենք գնահատում ինտելեկտը եւ ինտելեկտի հետ առնչվողներին։ Ես կարծում եմ, որ եթե մենք ձևափոխենք հանրային գրադարանները մեդիադարանների, որտեղ կլինի թղթեգիրք, էլեկտրոնային գիրք, վիդեոգիրք, ինտերնետ, ձայնով գիրք, լույսով գիրք, չգիտեմ, տարբեր գիտելիք տվող նյութեր, Հայաստանը շատ արագ կվերափոխվի։ Մենք պիտի կարողանանք ուղղակի մեր գյուղական հիմնական գրադարաններում անենք այդ։ Մյուս կողմից պիտի հրատարակենք ոչ միայն գեղարվեստական գրականություն, այն ինչ որ քաղաքում է, այլ մասնագիտական գյուղական գրականություն, ինչպես օրինակ բարձրացնել կաթնատվությունը, բերքատվությունը։ Դե բուհերը մինչև հիմա ռուսերեն գրականությամբ։ Այս գործընթացը սկսել ենք գյուղնախարարության հետ, սերտ աշխատում ենք, շնորհակալություն իրանց, շատ բան իմաց մարդիկ են մեր հետ աշխատողները։ Դուք նշեցիք մեդիա գրադարանների, հա, մեդիադարանների հասկացության մասին, կխնդրեի նաև ձեր կարծիքը լսել, էլեկտրոնային գրքի առկայությունն է գուցե, որ այսօր տպագիր, հա, այսպես hard copy գրքի նկատմամբ ուշադրությունը ավելի շատ է զատենք Հայաստանը ամբողջ աշխարից։ Ամբողջ աշխարում թղթե գրքի բում է։ Միացյալ Նահանգներում անցած տարի 10%-ով թղթեգրքի վաճառքները աճել էին, 6%-ով էլեկտրոնային գրքի վաճառքներն էին աճել։ Եվ միայն Հայաստանի պաշտոնյաներն են ասում, որ «Վայ, գիրքը աշխարհում նվազում է»։ Բացարձակ այդպիսի բան չկա։ Աշխարհում բում է գրքի։ Գերմանիայում է բում, Ռուսաստան, կամ օրինակ երբ որ ասում են Ռուսաստանում մետրոներում կարդում են, ես հստակ տվյալներ ունեմ, Մոսկվա Սանպետերբուրգը միջին Հայաստանյանից ավելի բարձր են, բայց միջին Ռուսաստանյանը միջին Հայաստանյանից ավելի ցածր է, հա, եւ այդ երկու քաղաքներով տպավորվելով մենք կարծում ենք, որ Սարատովում նույնն է, կամ չգիտեմ, Տագանրոգում։ Մենք ավելի ընթերցող ենք, քան միջին ռուսաստանցիները։
Այդ տեսակ պետությունը պետք է ջանքեր գործադրի, որպիսի կարողանա հայ գրողին ոչ միայն այստեղ իր երկրի շրջանակում, հա, հայտնի դարձնել, այլ նաև դրսում։ Մենք գիտենք օրինակ դեպքեր, հա, որ տեղից թարգմանում ենք, քանի լեզուներով թարգմանիչներ ունենք, մի 60 լեզվով թարգմանիչ կա, չէ՞, թերևս։ Քիչ ավելի։ Դուք լավ կարծիք ունեք մեր մասին։ Մենք մոտ 8 տարի առաջ ունեինք 8 լեզվից դեպի հայերեն թարգմանիչներ, եւ այս 8 տարվա ջանքերը բերեցին նրան, որ մենք արդեն 23 լեզվից թարգմանում ենք դեպի հայերեն, սակայն 4-5 լեզվից են կարողանում այլ հայերենից այլ լեզուներ, ընդամենը 4-5 լեզվից դեպի այլ լեզուներ 4-5 թարգմանիչ ունենք հիմնականում անգլերենն է։ Կարո՞ղ եք նշել մի անուն, որ հայ հեղինակների դրսում հայտնի, ասենք մենք գիտենք Լատինական Ամերիկայի գրականությունը ինչպես ներխուժեց։ Դրսում հայտնի չի նշանակում, որ վաճառվող աշխարհի բոլոր երկրներում լինեն, բայց աշխարհի մի 4-5 երկրներում արդեն մեր գրողները հայտնի են, մի քանի գրողներ հայտնի։ Օրինակ ովքեր։ Հրաչ Սարիբեկյան, Արամ Պաչյան, Գուրգեն Խանջյան, Թեգյոզյան, Հովանես, Հովանես Թեգյոզյան, անգամ Թուրքիայում։ Թուրքիայում, այո, Թուրքիա, վերջերս չէ՞, Փախչող քաղաք։ 2 տարի առաջ, 3։ Գրողների հետ որ եւ զրուցում ես, մի տեսակ սրտնեղված են, որ այսօր գրողը։ Բայց Հովանես Թեգյոզյանը հիմա արտասահմանցի գրող է։ Դե, որտե՞ղ Ստրասբուրգում է, կարծես թե։ Չգիտեմ որտեղ է։ Հայաստանում չի, իմ ցավը տեղը։ Այ գուցե հենց Հովանես Թերեկոզյանը նաև հայտնվել է արտերկրում այն պատճառով, որ այսօր գրողը չի կարողանում նորմալ կյանք ունենալ այստեղ։ Այս Հովանես Թերեկոզյանի մասին էլ չեմ ուզում խոսել, որովհետև դե օրինակ որպես դրսում։ Բայց Հայաստանում գրողը դժվար է ապրում, ակնհայտ է։ Բայց մենք բոլորս ենք դժվար ապրում, եւ ես չեմ ուզում, որ Հայաստանը դատարկվի ինտելեկտից։ Հայաստանը դատարկվի եւ դատարկվի ինտելեկտից։ Իշխանությունը, օրինակ, շատերն ասում են, այս գիրքը արգելեցին, այս գիրքը չթողեցինք։ Ես չեմ տեսել նման երևույթ Հայաստանում, փառք Աստծո, որ իմ գիրքը փորձեն կամ որևէ հրատարակչի գիրքը փորձեն, արգելեն։ Դուք նկատի ունեք իշխանական բուրգի մասին խոսքը, նաեւ կապված աղմուկ։ Հա, բայց որ իշխանության մեջ կան որոշ երևույթներ, որոնք որ խոչընդոտում են գրքին, ակնհայտ է։ Իսկ ինչ է անում իշխանությունը։ Իշխանությունը խնդիր չունի գիրք արգելելու, նա սպանել է ընթերցողին, 40 ընթերցող ունենալը հնարավորություն է տալիս ամենակարևոր մեդիաներից մեկը գիրքը չաշխատի։ Գիրքը Հայաստանում մեդիա չէ։ Դուք ձեր խոսքի ամենասկզբում, հա, կեսերում ասացիք, որ ամենաշատ վաճառվող գրքերը Անասնա Ֆերման եւ 1984-ն Օրվելի։ Ես կարծում եմ, որտեղ իրականությունից է, հա, երևի գալիս։ Այո, նմանեցնում են հավանաբար այսօր Հայաստանում տիրող բարքերին, եւ Անասնա Ֆերմա են կարդում, հասկանում են, որ կան հայաստանցիներ եւ կան ավելի լավ հայաստանցիներ։ Մեր գրողները այսօր կարողանում են, ինձ հետաքրքիր է ձեր կարծիքը որպես հրատարակիչ, ներկայացնել այն խնդիրները, այն թեմաները, այն հարցերը բարձրացնել, որոնք այսօր կգրավեն ընթերցողին վերցնել իրենց գիրքը կարդալ, որտեղ իմ ընկերների շրջանում շատերն ասում են, մենք գնում ենք մեր հայ գրողների գրքերը, բայց ավելի շատ որպես խորախուսենք, որպեսի խորախուսենք նրանց նորից գրեն, վաճառք ապահովենք, բայց կարդալ չի ստացվում։ Ես կարծում եմ, հայաստանցի գրողը պետք է հնարավորություն ունենա, իսկ դա թարգմանությունն է, հա, և այլ լեզուներից հայերեն և հայերենից այլ լեզուներ, որպեսզի մրցակցի աշխարհի գրողի հետ, ոչ թե լոկալ։ Գրական գործակալ հասկացություն աշխարհում կա, մենք չունենք այդպես։ Մենք ունենք, փառք Աստծո, երկու գրական գործակալություն ունենք, առաջի գրական գործակալությունը եւ արևիկը, հա։ Եվ մենք անում ենք այդ աշխատանքները։ Քիչ է, առաջի հերթն է, նոր պետությունը ծրագիր է մշակել, որ հայաստանցի գրողները թարգմանվեն այլ լեզուներով եւ այդ գործընթացը խրախուսվի։ Առաջի քայլերն են արվում, բայց կարծում եմ, որ լավ ապագա ունենք այդ կտորով։ Մեր գրողներին հանենք դուրս, գրադարանները լցնենք գրքերով, բանիմաց գրադարանավարներ ընդունենք, աշխատավարձը բարձրացնենք, որ բանիմաց մարդիկ ուզենան գան աշխատեն, շատ արագ Հայաստանը կվերափոխվի
Եվ մենք հուսով եմ, որ մենակ փետրվարի 19-ը չէ, որ կասենք գրքի տոնը ամեն օր կլինի գրքի տոն, եւ գիրքը, որ ամենա մեծ ազդեցությունն ունի մարդու երևակայությունը զարգացնելու, որ յուրաքանչյուր ընթերցող մարդ ինքը ռեժիսոր է։ Եվ այո, այն դեպքում, երբ որ ֆիլմ դիտողները ընդամենը հերոսներ դիտողները, ինչ որ մեկի երևակայության արդյունքում են ստանում այդ ամենը։ Այ գրողի խնդիրներից մի քիչ խոսեցինք, հիմա հրատարակչի խնդիրներին առադառնանք։ Դուք ինքներդ բազմիցս ասել եք, որ Հայաստանում ձեռն դու չէ գիրք տպելը։ Այսինքն դուք տարեր շարունակ տպում եք, նվիրված ձեր գործն եք անում, բայց այն եկամուտները թերևս չեք ստանում, որ կստանայիք, ասենք, Հարևան Վրաստանում կամ տպելը ու հրատարակելը տարանջատ։ Հրատարակչի մասով խոսենք, որովհետև գիրք տպելն էլ չի ձեռնտու։ Արտասահմանում, եթե գիրքը տպես, ապա դա չի հարկվում, զրոյականով է մտնում գիրքը Հայաստան, փառք Աստծո, եւ եթե Հայաստանում ես դա ուզում տպագրել, ապա թուղթը, թիթեղը, ներկերը եւ այլն, նրանք հարկվում են սահմանի վրա, ոչ միայն ավելացված արժեքի հարկով, այլ տիպի турքեր կան, որոնք որ պաշտպանում են մեզնից ռուսաստանյան փոքրիկ շուկան։ Եվ այս ամեն ինչի հետևանքով Հայաստանում գրքի գինը բարձր է, եւ մարդիկ նախընտրում են տպեն Չինաստաններում, Թուրքիաներում եւ այլն։ Մենք պիտի վերջ դնենք սրան, օրենսդրական փոփոխություններով խրախուսենք, որ հայաստանցի տպագրողը նույնպես լինի մրցունակ։ Ինչ վերաբերում է հրատարակչին, ցավոք Հայաստանում հրատարակչի գործը բիզնես չէ, բայց ես հավատում եմ, որ մի 10 տարուց հետո, երբ որ մեր օլիմպիադայի մասնակիցները կդառնան ծնողներ, իսկ դա արդեն կլինի երևի մի 7 տարուց, հա, նրանք հաստատ կլինեն գիրք սպառողներ եւ ընթերցողներ։ Այո, ես եւ զրուցի վերջում մենք ինքներս ենք մեր ընթերցողին պատրաստում։ Մենք զրույցի սկզբում, մինչև եթերի մեկնար, կասացինք, որ ընթերցելը նորաձև է այդ տերմինը, այդ ասացվածքը, կամ չգիտեմ ինչ է, արդեն թևավոր խոսքը դուք շրջանառության մեջ դրեցիք։ Հիմա դուք դրա գերին չեք դարձել, հիմա նորաձև է գիրքը, հիմա ամսի 15-ին կմտնեն գրախանութներ, կառնեն, կնվիրեն, ու մեծ հարց է, կկարդացվի այդ գիրքը թե չէ, բայց բոլորը կնկարեն, Facebook-ում կդնեն, ես այս գիրքն եմ նվեր ստացել, այ ես այսքան լայք եմ հավաքել, այս գիրքն եմ նվեր ստացել։ Փառք Աստծուն, որ նորաձևությունը ամենօրյա երևույթ է, եւ եթե իսկապես գիրք կարդալը, գիրք գնելը լինի, դառնա նորաձև, ապա մենք ամեն օր կզբաղվենք դրանով։ Իհարկե լավ չի, երբ որ կա որևէ տոն, օրինակ ցավոք Հայաստանում կանանց 2 օր են հիշում, մարտի 8-ին, ապրիլի 7-ին գրքերը մենակ այսօրն են հիշում, ես տոներին դեմ եմ, որովհետև տոն անում է, շվեդը տոն չունի, ամերիկացին տոներ չունի, չէ, այդ այդպես բուրն չեն նշում, ու նոր տարին տենց ճող չեն նշում, որովհետև մենակ նոր տարուն չեն հաց ուտում, ամեն օր էլ ուտում են։ Հիմա ակադ երկրները ֆետիշացնում են ուտելիքը, ինտելեկտուալ ակադ երկրները ֆետիշացնում են գիտելիքը։ Դուք 700 հատ լայք եք ուսում, որպեսզի գիրք նվիրեք։ Մենք հանրայնացնում ենք գիրքը, 700 լայք սեղմողները, 700 մարդ եւս տեսավ այս գիրքը։ Իմացավ այս գիրքը, այս մարդն է գրել։ Այս գիրքի մասին կա, հա, եւ գրողին, եւ գիրքը, եւ մշակույթը, գրքի մշակույթը։ Որպես հրատարակիչ, որպես Antares Holding-ի տնօրեն, նախագահ, ի՞նչ խորհուրդ կտա, կամ սի 19-ին գիրք գնելիս ինչով առաջնորդվեն միմյանց նվիրելիս։ Բրենդով ախմախ գրքեր չառնենք, չեմ ասում, որին առնենք, որին որ գտնում եք առեք, ով որ վստահություն է ներշնչում, բայց այսօր շատ են խոսում, որ կան անգրագետ գրքեր, շատ տարասխալներով գրքեր, իհարկե անսխալ ոչ մի բան չի լինում, մեկ երկու վրիպակ, այսպես թե այնպես գրքերում լինում է, չէ, նաև խմբագրական, ավելի մեծ խնդիր է խմբագրական խնդիրը, վատ թարգմանական խնդիրը, որ բոլոր բառերը թարգմանվում են իմաստը կորցնելով, հա, իմաստը կորցնելով, նախադասությունը դարձնելով զզվելի ընթերցման համար,
մենք այս խնդիրները կհաղթահարենք, բայց ամենակարևորը, որ գրողի խոսքը հասնի ընթերցողին, այդ կոմունիկացիան ամբողջությամբ աշխատի։ Մեր գործը դա է։ Շատ շնորհակալ եմ զրույցի համար։ Ես հիշեցնեմ, զրուցում էի Antares Holding-ի նախագահ, ասեք ավելացնելու բան եթե ունեք, հա։ Իսկ բացի գիրկարթալը նորաձև է, ունենք այլ կարգախոս, գիրկարթալը սեքսուալ է, այսինքն գիրկարթալը գրավիչ է։ Այն օրը, երբ որ Հայաստանում կնախընտրեն, իսկ այսօր համոզված եմ, որ գրքով աղջկան շատ ավելի շատ մոտեցողներ կան, քան անգիրք աղջկան, քան օրինակ կարտոֆիլի տոպրակով աղջկան, նույնը տղաների մասին կուզեի, որ լիներ, որ գիրքը ձեռքին տղաներին ընտրեն, նախընտրեն մյուսներից։ Ուսանք ձեր խոսքը մյուս տարի գոնե մենք արդեն այստեղ կհասկանանք, կամփոփենք, թե ինչքան զույգ ստեղծվեց գիրքը սեքսուալ է կարգախոսով առաջնորդվելով։ Այո, այդ բառը հայերեն կլինի գրավիչը։ Շնորհակալություն զրույցի համար։ Ես հիշեցնեմ, զրուցում էի Antares Holding-ի նախագահ Արմեն Մարտիրոսյանի հետ։